Սեպտեմբերի 22-ից 28-ը ոստիկանության Երևան քաղաքի վարչության բարեկապահակետային ծառայության գնդի 3-րդ հատուկ գումարտակի ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում Պորնոգրաֆիայով զբաղվելու կասկածանքով ոստիկանության Շենգավիթի բաժին են բերվել ընդհանուր թվով 46 անձ։ Նրանց նկատմամբ կազմվել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Մարմնավաճառներն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մաշկավեներական դիսպանսեր ստուգման։ Ոստիկանությունը ևս մեկ անգամ իրազեկում է, որ նման միջոցառումները շարունակական բնույթ են կրելու։